շաքարի շրջանառությունն է, այսինքն նույն շաքար եւ սպիտակ շաքար, ով որտեղից է գնում եւ հետո ներմուծում եւ էքսպորտ է անում եւ սերմերի շրջանառությունը սերմերի մասին, թե որ սերմերն են թույլատրված շրջանառում այսօր Եվրոպա տեսակում։ Իսկ թվով քանի հարցեր, 9 ասացին այդպես է, թե թվով չգիտեք։ Չեմ կարող ասել ընդհանուր հարցերը, մենակ իմ ասել։